Բրինձի բաղադրության մեջ են մտնում 8 կարևոր ամինաթթուներ, որոնք մարդու օրգանիզմին անհրաժեշտ են նոր բջիջների ստեղծման համար։ Բացի այդ, բրինձը PP, E և B խմբի վիտամինների կարևոր աղբյուր է, որոնք նպաստում են նյարդային համակարգի ամրապնդմանը և բարենպաստ ազդեցություն են ունենում մաշկի, մազերի և եղունգների վրա։ Հացահատիկային այս բույսի օգնությամբ կարելի է նիհարել առանց առողջությանը վնաս հասցնելու։ Ածխաջրերը կուտակվելով մկաններում անհրաժեշտության դեպքում լրացուցիչ էներգիա են հաղորդում օրգանիզմին։ Բրինձը սպունգի պես կլանում է օրգանիզմում առկա վնասակար նյութերը, իջեցնում է ճարպի և շաքարի մակարդակը։ Կլոր բրինձը պարունակում է մեծ քանակությամբ օսլա, դարչնագույն երկարահատիկ բրինձն ավելի հարուստ է վիտամիններով, քան սպիտակը։ Բրինձը նաև քիչ սպիտակուց է պարունակում, իսկ աղն ընդհանրապես բացակայում է բաղադրությունից։ Դրա համար այն խորհուրդ է տրվում օգտագործել հատկապես սիրտանոթային և երիկամային հիվանդություններ ունեցող մարդկանց։ Եվ հիշեք, բնության բարիքները կարող են հրաշքներ գործել, բայց այդ հրաշքներից պետք է օգտվել բժշկի խորհրդով։